զավորություն չեմ սիրում, ասեմ, որ ես ես հարսանեքին դեմ էի, ու հիմա էլ եմ դեմ, բայց եթե իմ աղջիկը ընտրել այդ ճանապարհը, ուրեմն թող երջանիկ լինեն, գնան այդ ճանապարհով, բայց ինչ-որ կասկածում եմ, որ այդ ճանապարհը կարող են մինչև վերջ գնալ. Սպարտակիս ջան, ոնց որ կենացները խառնում ենք արդեն, մենք քեզանից բարեմաղթանքներ ենք սպասում եւ ոչ թե նման խոսքեր։ Մի բան լինի, աղջիկա Զապեր, դու որդիդ եք պատասխան տալ, ես չեմ ուզում, որ իմ աղջկա կյանքը վտանգվի։ Այդ սաղ մտածված ա, Սպարտակիս ջան, հարսանիքից հետո երեխեքին երկրից հանում ենք, ու իրանք հաստատ մեզանից լավ են ապրելու։ Սա մի նոր ուժեղ պատերազմի սկիզբ էր։